Ռուսական կայսրություն, Շամախ, 1858 թվական, ապրիլի 18, մի դերձակի ընտանիքում ծնվում է Մովսիսյան Ալեքսանդրը, ում մենք ճանաչում ենք որպես Ալեքսանդր Շիրվանզադե. Նա այն բացառիկ գրողն ու դրամատուրգն էր, ով ինչպես Հայաստանի, այնպես էլ Ադրբեջանի ժողովրդական գրող է, Անդրկովկասի կուլտուրայի վաստակավոր գործիչ. Այս անճարը տխտակցել է հայ և ռուսական մամուլին, գրել հոդվածներ նավթային հարցի և բանվորների դրության մասին. Ալեքսանդր Շիրվանզադեի առաջին ստեցագործությունը, հրդեհ ավտոգործարանումը, տպագրվում է մշակթերթում, այնուհետև տպագրվում է գործակատարի հիշատակարանից վիպակը. Երիտասարդ գրողի հրճակ է ձեռք բերում 1888 թվականին գրված նամուս վեպով, որը նկարագրում է գավառական քաղաքի կյանքը. Ֆատման և Ասադը 15 տարի անցնովելները, Արամբին և Զուրջանքեր վեպերը տպագրվել են արձագանքում որպես քարտուղար աշխատելու տարիների. Շիրվանզադեի լավագույն երկերի մեծ մասը գրվել է 1890-ական թվականներին և 1905 թվականի հեղափոխության նախորեին. Արևմտահայերի 1895-ից 1896 թվականների կոտորածների ժամանակ հնչակյան կուսակցության անդամ Շիրվանզադեն իր հոդվածներով ու գործողություններով պաշտպանել է նրանց դատը. Նյութական աջակցություն կազմակերպելու համար մեկնել է Ռուսաստան, սակայն կալանավորվել է ցարական ոստիկանության կողմից, ունեցել Թիֆլիսի մետեխի բանտը. Չեմ կարող տարածել, ինձ թվում է, որ հայոց գրականությանը պետք է մի նոր նշանավոր գործ տա, գրել է նա, ու այդ վեպն եղավ քաոսը. 1896-ից 1897 թվականներին Շիրվանզադեն կրկին ուսումնասիրում է Բաքվի կյանքը. Միջավայր արտակուս փայլովել է, ներկուս լինել տակ և զերստի ճանը տանկավոր, գոյացել էր մի այլան տակ քաոս, ուսերը դեպի ոսկին, սնջել ու անհետացել, լույսը խավարի, բարոյական ու բարոյականից հետո բոլոր գծերը. Քաոսը կապիտալիստական մեծ քաղաքի ռեալիստական նկարագրությունն է. Այս վեպը հայ քննադատական ռեալիզմի ամենախոշոր երևույթն է, թե գեղարվեստական և թե գաղափարական առումով. 1898 թվական, հունվար, Շիրվանզադեն երկու տարի ժամկետով աքսորվում է Օդեսա. Այդ տարիներին նա ևս ստեղծագործել է, գրել է Մելանիա և Արտիստներ վիպակները Վարդանարհումյան վեպի առաջին մասը. Շիրվանզադեն շարունակել է Գաբրիել Սունդուկյանի դրամատուրգիայի ավանդույթները, վեմ հանելով նոր շրջանի հայ կյանքը, սոցիալական հակասությունները, քաղաքական կոնֆլիկտները. Նրա գրչին են պատկանում իշխանուհին և գինեն, ուներ իրավունքը պատվի համար և նամուս դրամաները. Նրա ստեղծագործությունների հիման վրա նկարահանվել են նամուս, չարվոկի, պատվի համար և քաոս կինոնկարները. Հայ մեծ դրամատուրգը մահանում է 1935 թվականի օգոստոսի 7-ին Կիսլովոդսկում,